Բարև ձեզ։ Այսօր կուսումնասիրենք, թե ինչպես է համաշխարհային էլիտան կազմակերպում ղեկավարում երկրների և ժողովուրդների հանդեպ։ Կուսումնասիրենք միջազգային էլիտայի երկու թևերը՝ եվրասիական և ատլանտյան։ Համաշխարհային էլիտան դա կլանային կորպորատիվ խմբավորում է, որը արմատներով գնում է մեր մոլորակի անցյալը։ Համաշխարհային էլիտան դա խումբ է, որը իրականացնում է երկրների և ժողովուրդների վերպետական ղեկավարում որոշակի կոնցեպցիայով։ Над государственное управление по определенной концепции։ Գլոբալիզացիան դա արտադրական ուժերի կոնցենտրացիայի գործընթաց է, որը կրում է օբյեկտիվ բնույթ։ Իսկ այդ օբյեկտիվ գործընթացի ղեկավարումը կրում է սուբյեկտիվ բնույթ։ Այսինքն ղեկավարումը իրագործվում է որոշ մարդկանց բարոյական կամայականությամբ։ Համաշխարհային էլիտա հասկացությունը հիշվում է հին Եգիպտոսի ժամանակներից, երբ քահանաները հասկացել էին, որ մոլորակի չափսերը սահմանափակ են և ռեսուրսները բոլորին կարող են չհերիքել։ Քահանաները նպատակ դրեցին ապահովել իրենց և իրենց սերունդների համար հատուկ իրավունքներ, երբեք չաշխատելով և ունենալ աննախադեպ անվտանգության իրավունք։ Նրանք ձևակերպեցին դոկտրին, որով մտան աշխարհ։ Դոկտրինը կրում է Տոր անվանումը, Իսայի օրենքները, որը ձևակերպված է կտակարանում։ Գոյություն ունի մեկ համաշխարհային էլիտա, որը ունի երկու թևեր՝ եվրասիական և ատլանտյան, որտեղից նա հայտնվեց։ Գլոբալ առումով աշխարհի պահանջներից ելնելով ձևավորվեց համաշխարհային էլիտան հին Եգիպտոսում։ Ինչու հենց Եգիպտոսում։ Պատճառները հետևյալն են։ Եգիպտոսը ժապավեն երկիր է։ Աջից ու ձախից բերքատու հողի նեղ հատված է, մնացածը անապատ է, իսկ բնակչությունը ուզում է լավ ապրել։ Սոցիալական լարվածությունը բարձր է, քանի որ երջանկությունը բոլորին չի բավականացնում։ Այդ խնդիրը պետք է լուծեին Եգիպտոսի իշխանությունները։ Իսկ ովքեր էին իրական ղեկավարները։ Թվում է, թե Եգիպտոսում իշխում են փարաոնները, բայց դա տեսանելի իշխանությունն էր։ Իրական իշխանությունը իմաստունների ձեռքերում էր։ Նրանք 22 իերոֆանտ էին, որը թարգմանաբար նշանակում է ճակատագիր կարդացող կամ ապագա գուշակող։ Նրանք սկսեցին գլոբալ տոլպ էլիտար համակարգի ստեղծումը, որը ենթարկվելու էր ընդհանուր կենտրոնին։ Իմաստունները գաղտնիքները, գիտելիքները, հերմետիկ պահողներն էին։ Նրանք այդ գիտելիքները ժառանգել էին նախորդ քաղաքակրթությունից, ատլանտներից։ Այդ գիտելիքների շնորհիվ նրանք մանիպուլյացիայի էին ենթարկում փարաոնի և բնակչության գիտակցությունը։ Այդ գիտելիքների ապահով պահպանման համար այդ իմաստունները բաժանվեցին երկու թևի, յուրաքանչյուրում 11 մարդ։ Ստեղծելով ղեկավար բիոռոբոտների բանակ հրեաներից, նրանք գաղթեցին Իտալիա։ Համաշխարհային էլիտայի գլխամասը գտնվում է Շվեյցարիայում, կան պահեստային կենտրոնները ԱՄՆ-ում, Անգլիայում, Իսպանիայում և այլն։ Երկու թևերը գործում են տանդեմի սկզբունքի հիման վրա և երբեք իրար հետ չեն վիճում։ Եթե մի թևը խնդիր է դնում, ապա ամեն թևը իր ձևով փորձում է դա լուծել, իսկ հետո համեմատել։ Երբ երկու թևերի իմաստունները հանդիպում են, որպեսզի լուծեն ինչ-որ խնդիր, նրանք իրար փոխանցում էին գունդ, ինչը խորհրդանշում է մոլորակը։ Ամեն խումբը կա 11 իերոֆանտ։ Այստեղից էլ առաջացել է ֆուտբոլ խաղը։ Գնդակը փոխանցելով իրար, նրանք լուծում էին դրված խնդիրները։
Այդ թևերը գտնվում էին տարբեր երկրներում և լուծում էին տարբեր հարցեր։ Ատլանտյան թևը գործում է հեղափոխական մեթոդով, իսկ Եվրասիականը էվոլյուցիոն։ Նրանցից յուրաքանչյուրը ունի իր գույնային սիմվոլիկան։ Բոլոր երկրները, որոնք անցնում էին Ատլանտյան թևի իրավասության տակ, իրենց դրոշի գույները վերցնում էին սպիտակ, կարմիր, կապույտ գույների տարբեր համադրություններ։ Սև, դեղին, կանաչ գույները վերցնում են Եվրասիական թևի իրավասության տակ եղած երկրները։ Ատլանտյան թևի ցուցանակը դա Անգլիայի թագավորական ընտանիքն է, իսկ Եվրասիական թևի ցուցանակը Վատիկանն է։ Աշխարհում կա 358 ընտանիք, ովքեր տիրապետում են աշխարհի հարստության կեսին և ղեկավարում են աշխարհի տնտեսությունը։ Նրանք համարվում են համաշխարհային էլիտայի կադրային բազաները։ Խաղի տերը համաշխարհային էլիտան է։ Խաղացողները նրանք են, ովքեր աշխատում են գլոբալ ղեկավարման մեջ, ինչպես Կիսինջերը, Մարիո Դուրիոն, Գոր Վիդալը և այլն։ Խաղացողները ունեն օգնականներ, ովքեր զբաղվում են երկրների արտաքին քաղաքական հարցերով, իսկ նրանցից ցածր դա երկրի իշխանություններն են։ Խաղացողները կոնցեպտուալ ղեկավարման շրջանակներում փնտրում են ոչ ստանդարտ և ռացիոնալ մտածող մարդկանց։ Այդ մարդկանց սոցիալական վիճակը էական չէ, կարևորը, որ նրանք համապատասխանեն դրված ստանդարտներին։ Համաշխարհային էլիտան ձևավորում է կոնցեպցիան, իսկ գործընթացների լուծման ծրագրերն ու մեթոդները մշակում են խաղացողներն ու ինտելեկտուալ էլիտան։ Ինչքան իշխանությունները բարձր են, այնքան այդ անձերը հրապարակային չեն։
Իշխող էլիտայի նպատակը բոլորի և ամեն ինչի տոտալ վերահսկողությունն է։ Համաշխարհային էլիտան աշխարհը բերել է գլոբալ էկոնոմիկական, էկոլոգիական և ռազմաքաղաքական աղետի։ Չունենալով գիտելիքներ ղեկավարումից, շատ երկրների և ժողովուրդների ղեկավարներ կանգնեցրին աշխարհը ոչնչացման եզրին, և համաշխարհային էլիտայի ծրագրերը կապված հատուկ պայմաններ ստեղծել իրենց համար քանդվում են։ Իջեցնելով կրթական մակարդակը աշխարհում, համաշխարհային էլիտայի կադրային բազան ևս ճգնաժամի մեջ է։ Օրինակ Կիսինջերը լինելով 94 տարեկան, ստիպված է շարունակել իր գործունեությունը։ Դրա համար համաշխարհային էլիտան աչք է փակում մարդկանց կողմից գիտելիքներ ձեռք բերելու գործընթացը, որպեսզի աշխարհի վիճակը գնալով լավանա։ Հիմա գծագրով տեսնենք, թե ինչպես է տեղի ունենում ղեկավարումը աշխարհում։ Շատ կազմակերպություններ իրոք ղեկավարում են հրեաների կողմից։ Հրեաներին ամեն տեսակի դժբախտությունների մեղավոր են դարձնում, չնայած վերպետական կլանային ֆինանսական կորպորացիաների վերևում կանգնած են ընտանիքներ, որոնց ազգանուններն իրոք հրեական են։ Բայց պետք է հասկանալ, որ համաշխարհային էլիտան դա ազգանուններ են և ինչ-որ մարդիկ են։ Նրանց վրա ազդում է կոնցեպցիան, այսինքն այն գաղափարախոսությունը, որը ստիպում է նրանց գործել հնարավոր կանխորոշված, այնպես ինչպես ներդրել են Եգիպտոսի իմաստունները, այսինքն նրանք այդ գաղափարախոսության գերիներն են։ Նշանակում է, որ համաշխարհային էլիտան ինչպես մարդկանց, այնպես էլ մտքերի միավորում է։ Մյուս հոլովակում մենք կուսումնասիրենք, թե ինչ բան է էգրեգորը և շատ բաներ պարզ կդառնա։ Շատերը մտածում են, թե որոշ մարդիկ ինչ-որ տեղ նստած հրամաններ են արձակում, իսկ այդ հրամանները կատարում են կառույցում ավելի ցածր կանգնած մարդիկ։ Դա այդպես չէ։ Համաշխարհային էլիտան հիմնականում ղեկավարում է ոչ կառուցվածքային եղանակով, ղեկավարելով այն մտքերով, որը ժամանակին ձևավորել էին հին Եգիպտոսի իմաստունները։ Երբ ձևավորվում է ինչ-որ իրավիճակ, նրանք, այդ 358 ընտանիքները, գործում են համաձայն գիտելիքների, որոնք ստացել են իրենց նախնիներից։ Դա նշանակում է, որ գիտելիքները անցնում են ժառանգաբար։ Իսկ երբ ստեղծվում է ինչ-որ իրավիճակ, նրանք դիտարկում են հասարակական կյանքի բոլոր տենդենսները և հարմարեցնում են այդ մտքերը իրենց շահերին։ Համաշխարհային էլիտան ղեկավարում է ոչ կառուցվածքային եղանակով։ Նրան կառույցները պետք չեն, բայց այդ կառույցները նա ստեղծում է ըստ անհրաժեշտության։ Համաշխարհային էլիտան չի կենտրոնանում մի սերունդի կյանքով։ Նրա համար կյանքը եղել է անցյալում և կլինի ապագայում, և պետք է ստեղծել պայմաններ նրա գոյության համար։ Ոմանք ուզում են ստանալ արդյունք շատ արագ, ինչպես կառուցվածքային եղանակով։ Երբեմն դա հաջողվում է, բայց լինում է դեպքեր, երբ ղեկավարի հրամանները չեն կատարվում։ Այդ ժամանակ կառուցվածքային ղեկավարումը տալիս է վատ արդյունք։ Իսկ ոչ կառուցվածքային ղեկավարման ժամանակ ստեղծում են այնպիսի պայմաններ, երբ մարդիկ իրենք իրենց կամքով կատարում են գործողություններ, որոնք պետք են համաշխարհային էլիտային։ Այսպիսին է համաշխարհային էլիտայի մեթոդը։ Կամաց կվարեք, հեռու կգնաք։ Ճիշը եջիշ, դալշը բուջիշ։ Սա է համաշխարհային էլիտայի ղեկավարման ձևը։ Երբ մարդիկ ուշադրություն են դարձնում բարձր հաճախականություն ունեցող գործողություններին, նրանք ոչինչ չեն հասկանա իրական ղեկավարումից։ Պետք է հասկանալ, որ շատ գործողություններ ունեն ցածր հաճախականություն, և նրանց տևողությունը կարող է լինել մի քանի սերունդ, մի քանի հարյուրամյակ, նույնիսկ հազարամյակ։ Պետք է տեսնել և հասկանալ ոնց են մի գործողությունները կապված մյուս գործողությունների հետ։ Այսպիսով այս հոլովակը ավարտվեց։
Բոլորին ցանկանում եմ հաջողություններ գիտելիքների ձեռքբերման գործում։